Was war wohl schon? Shut up!
Armen, dämmer kranke. Esch.
ապրե։ Լավ, լավ, ապրե։ Օսո հերվից ու դառնա շատարա։ Օսեմ։ Ապրե։ Քո, քո, քո։ Արա, ապրե։ Ապրե, օսե։ Ապրե, դեմա։ Գործ արի արա։ Ապրե, ապրե։ Ան քաշքի ծամած։ Այդպես պահի իրա, ապրե։ Ապրե։ Այ հարվածները տարա, Վիկտեր, ապրե։ Պարտա, պարտա։ Ավելացեք, արա։ Ավելացեք։ Ավելացեք։
Thank you.
আপনি তোর দে শুশু আপনি রচিস রচিস খাগা শুশু পাস আপনি গলের আর Nein, nein.
Thank you.
आपने कह रहे थे गाड़ी की तशी आपने आपने Baytari Araç Açka Ya
Հիմարությունը չհանի։ Սաղին ուզպես չլես այդ տնաշին։ Մեջ տշին։ Այդ նա կարծում է որ դիքան քեսին այստեղ արել